Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Ոնց գիտեք, դուք TikTok-ը, YouTube-ը, որ ես գործ կենեմ, կեսը կմնա, արդեն ձեր հետ կպատրաստեմ։ Այստեղ մեր կրեմն է, կրեմ ենք լցել։ Այսօր ես պատրաստել եմ YouTube-ով վարսագի փաթիլներով համեղ թխվածքաբլիթներ։ Հիմա այս թխվածքաբլիթներով կպատրաստենք դեսերտ, մշկային դեսերտ։ Մրգերը արդեն կտրտած է, կրեմը մեր այդ սովորական մասկարպոնով կրեմն է, համեցեք YouTube-ը ու մանրամասը բոլորը կտեսնեք։ Հիմա կհավաքենք մեր դեսերտը։ Կրեմը լցել ենք, ստեղ կգցենք տարբեր մրգեր։ Ես ունիմ կիվի, ադոկատո, մեկ է բանան ու խնձոր։ Կշարենք, մի ափսեի մեջը, մի ամանի մեջը կպատրաստեմ, սա իսպանախով թխվածքաբլիթն է վարսագի փաթիլներով։ Սպես կկտրտենք պեճենու մանդր ձևը, շատ վիտամիններով հարուստ, ոչ գիրացնող դեսերտ է, որը բոլորդ եք կարող եք օգտագործել։ Հիմա այս թխվածքաբլիթի վրա մենք կլցենք մեր քիչ մե միրգ ու կրեմը։ Սպես դնենք։ Լսեք, ստեղ դնենք, ստորը լցեմ քանի 10 րոպե է, որտեվ ստեղ հաղորդումը հերիք է։ Մեկ կտոր կրեմ կլցենք։ Կրեմը ուրեմն սերուցկային բանն է, ռոմը։ Ստեղ ռոմ կսենք, իսկ հայերեն սերուցկը։ Լավ կհարեք, կավելցնեք մասկարպոն, հետն է, եթե կցանկանաք, շաքարավազ չէ, քաղցր կաթ, ես քաղցր կաթ եմ լցել։ Ու կհավաքեք ձեր ուզած ձևի։ Կդնեք սառնարանը, կմնա ամբողջ գիշեր, իսկ ստեղ մենք կպատրաստենք արդեն վարսագի փաթիլներով ու հումսերով պատրաստած թխվածքաբլիթը, կաթնաշոռը, հումսերը։ Համեցեք YouTube-ը ու մանրամասը այսօրվա ուղ եթերի հաղորդումն է, կիսատ մնաց, սենց իմ TikTok-ով կենեմ, TikTok-ի ժողովուրդն է կտեսնի, իմ գործը առաջ կգնա։ Կարող եք և սպես պեճենու տեղ թխվածքը դե շատ համով է։ Իսկ սա արդեն հաստ է մերը, իսկական պեճենու նման թխվածքաբլիթ, որը և շատ առողջարար է օրգանիզմի համար։ Նորից եմ ասում, ամեն վիտամինները մեջը կա։ Ես էլ մեծամասնությամբ ալուր չեմ օգտագործել։ Մեծ վրա մեր լցենք, նոր կրեմը լցենք երկուսի վրա։ Ոնց եք։ Հույսով եմ լավ եք։ Հիմա մի 15 րոպեից հետո ես պնդում եմ ուղիղ եթեր YouTube-ը, ցանկացողները համեցեք։ Կզրուցենք, կկատակենք, կուրախանանք, երեկոն ուրախ կանցկացնենք։ Ու կասենք բարի գիշեր, մինչ վաղը։ Մերսի մեր փառավոր Տեր Աստծուց, օրը այսպես սկսվում է, այսպես է ավարտվում է։ Լավ, սպես էլի սիրուն կհավասարցնեք։ Որ լրիվ կրեմով ծածկվի։ Էս մեկն է էս ձևի։ Էլի կհավասարցնեք լավ։ Նորից թխվածքաբլիթը կավելցնեք, եթե մնացել է, ես շատ ունեմ, ուրեմն ես կավելցնեմ։ Իսկ եթե կրեմը տեսա կպակասի, նորից մեկ քիչ կրեմ կսարքեմ։ Ստեղ է սկզբից կրեմը քիչ երեցի, ինձ կթվա կպակասի, որտեվ երկու հատի միտ չունե, բայց հետո այս իսպանախովը տեսա, սենց ավելի լավ է, իսպանախովն է սարքենք, չերտա խարապ չեղնի։ Այդ դեպքում թազա էլի մեր 200 գրամանոց սերուցքը կհարենք, մասկարպիոն ունիմ, հետը կավելացնեմ, քաղցր կաթ կա, հետը կավելացնենք, արխային մեր կրեմը պատրաստ կեղն է։ Սա, սա էր։ Սա իսպանախովն է։ Մեջը արևածաղիկի սերմ է, դդմի սերմ է, քունջուտ է, կդավատ է, ամեն ինչ կա։ Դրա համար ասում եմ, համեցեք YouTube-ը ու մանրամասը կարող եք դիտել։ Լավ կհավասարցնեք, որ համը ձեր պեճենին չի մնա, թխվածքը չի մնա, համը լավ տեղ կենը։ Էլ չկա։ Իսկ մնա մենք կգցենք մեր բերանը։ Ստոր վրա դասավորենք մեր մի հատ բանան, մի հատ կիվի, երկու հատ եմ խնձոր, խնձորը ավելի շատ է, ու այս ադակատուն։ Այստեղ էս սիպտագիս տնենք։ Ոնց որ տիրամիսուն, բայց տիրամիսոյի այնտեղ պեճենի է թխվածքաբլիթ է, այստեղ արդեն դուք վարսագի փաթիլներով կթխեք ավելի լավ ձեր ուզած ձևը։ Վերջ։ Դե մնա, մենք կուտենք մեր կոֆեի հետ։ Այս պետք է լրիվ դասավորենք ստեղ, երկուսին հավասար։ Լավ, կրեմով կծածկեք, ցելոֆանով կծածկեք, իրա ու կդնեք սառնարանը։ Առավոտյան կհանենք ցելոֆանից, կարող եք շոկոլադով վրեն զարդարել, կարող եք կակաո, ով ինչ ձևի ուզում է։ Դե ամսու 9-ն է, մեր բանակայինների ծառայողների տոնը եկուցչունավոր եղնի, ըստեղ է եկուց վաղը ամսու 10-ն է, ըստեղ մայրերի օր է։ Վաղը թոռներիս հետ գնում ենք մանգալի, դրա համար կպատրաստեմ։ Շնորհավոր մեր ծառայողների, բանակայինների տոնը, հետն է Բելգիայով ամսու 10-ին մայրերի օր է, թող մայրերի ծնունդն է, բոլոր մայրերը առողջ, ուրախ, երջանիկ ապրեն իրանց զավակներով։ Ով ծառայում է, բարի գալուստ, բարի ծառայել, բարի վերադարձ։ Սիկե թազա ես կրեմ կհարեմ, ուսպես լավ կրեմը վրեն կլցենք, սոր չեղավ, ընդոր չեղավ։ Դժվարը ցույց տալն էր, մնացածը հետո կենենք։ Էլա, կա, մետասը կյանը, երևի հմե բերեմ հարեմ, եթե հերիք երավ, հերիք չերավ։ Հերիք չերավ, ուրեմն գիտեցեք այսպես, կծածկենք վրեն, մեր գործը առաջ կերտա այս ձևի։ Հալկեցի անջատենք քիչ եմ։ Սերուցքային մեր սերուցքը սա է, Ռոմա, կհարենք լավ։ Հա, չեմ միացրել տոկը։ Լավ կհարեք կրեմ կեղնի, մեկ քիչ մասկարպոն կավելցնեք։ Կրմից կամաց կհարեք, հետո նոր ուժեղ կնեք։ Կրեմը կենի, վրեն կրեմը կլցենք, էլ չթողնանք շատ երկտավին կենի։ Համ ես կրեմի մեջ մեկ քիչ չարազ կավելացնեմ ես, երեսը չարազով, պես ցելոֆանով լավ կծածկեք, կդնենք սառնարանը։ Առավոտյան սառնարանը կբացենք, կհանենք։ Էլ շատ դեզի չենենք գնաց, առավոտյան սառնարանից կհանենք, ցելոֆանից կհանենք, սիրուն կզարդարենք շոկոլադի հատիկներով, ես կզարդարեմ, մեկ է կակաոյով, որովհետև հետներս պտտանենք։ Ես դուք կարող եք